Ռուբենը շատ արագ արձագանքելով Նիկոլի այդ խոսքերին հրապարակեց ռեալ օգտատերեր, որոնք տարատեսակ նյութերի տակ կամ կարծեմ ինքը մի նյութի օրինակով էր դա բերել, բայց ֆիքսեց, որ տարատեսակ նյութերի տակ նույն պատկերն է, որ մարդիկ, օգտատերեր մտնում են եւ բռնության կոչ են անում Միհրան Հակոբյանի կամ արդարացնում են այդ բռնությունը Միհրան Հակոբյանի հասցեին։ Քանի որ մենք բոլորս դրա հետ առնչվել ենք, այո, տարբեր առիթներով, օրինակ, մի դեպք հիշենք, ես ու Ադբեկյան Արմինեն խմած վարորդի պատճառով, երբ որ շատ ահավոր վատ ավտովթարի մեջ էինք ընկել, այդտեղ նիկոլական օգտատերեր գրում էին, ու նախ շատ ուրախ էին այն փաստով, որ ես մահացել եմ, եւ այսպես խրախճանք էր տարբեր կոմենտներում, հա։